Բարև ձեզ, շնորհակալություն հնարավորության համար։ Կներկայացնեմ վերջին մեր ստացած տվյալները սոցիոլոգիական հարցումների, որը կատարվել է անկախ հետազոտական ընկերության կողմից, էմպիրիկա հետազոտական կենտրոնի կողմից, առանձնացրել ենք մի քանի հարց, որը որ վերաբերում է Հայաստանի անվտանգային խնդիրներին եւ ներկայացնելու եմ Հայաստանի բնակչության կարծիքը Հայաստանում անվտանգային խնդիրների լուծումների եւ դրանց իրավիճակի մասին։ Առաջին հարցը, որ կուզեի ներկայացնել ձեզ, դա տնային տնտեսություններին տրվել են հարցեր, թե որոնք են Հայաստանում ընդհանրապես իրենց տնային տնտեսությանը եւ Հայաստանի առջեւ ծառացած ամենագլխավոր խնդիրները։ Առաջինը, որը որ նշվել է մեր բնակչության կողմից, 61%-ի կողմից նշվել է խաղաղությունը եւ անվտանգությունը, այսինքն Հայաստանի բնակչությունը դեռևս շատ անհանգստացած է Հայաստանի անվտանգային խնդիրներով։ Հաջորդ հարցը, որ տրվել է, որքանով եք հավանական համարում, որ մոտ ապագայում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կլինի զինված հակամարտություն, շատ այսպես ասած անհանգստացնող պատկեր է ստացվում, Հայաստանի բնակչության մոտ 81%-ը կարծում է եւ անհանգստացած է, որ մոտ ապագայում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կլինի հակամարտություն։ Այսինքն Հայաստանի բնակչության մեծ մասը եւս հավատում է, որ այժմ մենք ունենք թույլ խաղաղություն, կարճաժամկետ խաղաղություն եւ այդ խաղաղությունը չունի այն հիմքը, որը որ պետք է կայուն եւ երկարաժամկետ խաղաղության համար։ Մյուս հարցը, թե ինչպես են վերաբերվում մարդիկ, այն մարդիկ, ովքեր անհանգստացած են պատերազմի վտանգով, այդ մարդիկ ինչպես են վերաբերվում ներկայիս կառավարությանը։ Այս հարցումները ցույց են տալիս, որ այն մարդիկ, ովքեր անհանգստացած են պատերազմի վերսկսման վտանգով, 74%-ը վատ է գնահատում այս կառավարության աշխատանքը եւ որոնք շատ անհանգստացած են եւ մի փոքր քիչ անհանգստացածների 56%-ն է վատ գնահատում այս կառավարության աշխատանքը։ Այսինքն մարդիկ շատ լավ հասկանում են, որ այս կառավարությունն է Հայաստանի անվտանգային խնդիրների առաջացման հիմնական պատճառը։ Մյուս հարցը, որ տրվել է այդ մարդկանց, այսինքն դուք ում եք տեսնում որպես այլընտրանք եւ ով է ըստ ձեզ, հարցը եթե այսպես կարդամ, այլընտրանքը ով է այս հարցերը լուծելու համար։ Մարդկանց, ովքեր շատ անհանգստացած են կամ մի փոքր քիչ են անհանգստացած, համապատասխանաբար այդ մարդկանց 64 եւ 50%-ը կարծում է, որ այլընտրանքը Սամվել Կարապետյանն է, ով կարող է բերել Հայաստանին կայուն եւ երկարաժամկետ խաղաղություն։ Իսկ հարց է տրվում, թե ով է նոր առաջնորդության սիմվոլը Հայաստանում։ Տրվել են մի քանի գործիչների անուններ եւ մեր բնակչության 49%-ը ընտրել է Սամվել Կարապետյանին որպես նոր եւ ուժեղ առաջնորդ։ Մենք մեկնարկը տվեցինք մարտի 18-ին, մեր անվտանգային ծրագրի շատ բուռն քննարկումների առիթ տվեց եւ շատ համապարփակ ծրագիր էր եւ կարծում եմ այսօր քաղաքական դաշտում չկան այնպիսի ուժեր, որոնք կարող էին այսպիսի համապարփակ
անվտանգային ծրագիր ներկայացնել, որը ներառում է Հայաստանի անվտանգության բոլոր ասպեկտները, եւ այդ մեկնարկից հետո մի քանի օրվա ընթացքում ուղղակի մարդկանց 66%-ը լսել էր մեր անվտանգային ծրագրի մասին։ Եվ մյուս հարցը, որ տվել ենք Նիկոլ Փաշինյանի եւ Սամվել Կարապետյանի միջև ում եք ավելի շատ վստահում Հայաստանի ռազմավարական շահերը արտերկրում եւ մեր հակառակորդ երկրների մոտ ավելի պաշտպանելու ուղղությամբ, այսինքն ով կարող է ավելի լավ պաշտպանել Հայաստանի շահերը մեր հակառակորդների մոտ։ Մարդկանց բոլորի 32%-ը ասել է Սամվել Կարապետյանին եւ 74% ովքեր ուժեղ Հայաստանի համակիրներ են, նրանք նույնպես 74%-ը ասել է Սամվել Կարապետյանը ավելի լավ կարող է պաշտպանել Հայաստանի շահերը մեր հակառակորդների մոտ։ Այսքանը, եթե հարցեր լինեն, սիրով մեր այս միջոցառումից հետո կպատասխանեմ ձեր հարցերին, կարծում եմ այս թվերը շատ բանի մասին են խոսում, այն օրակարգը, որ այսօր տարվում է խաղաղության մասով, այն կարճաժամկետ եւ թույլ խաղաղության մասով, մեր բնակչությունը շատ լավ հասկանում է, թե ինչ է կատարվում եւ բնակչությանը հնարավոր չէ խաբել։